Բարև ձեզ։ Ես Սակյան Մալանյանը, սովորում եմ Ուխտար Սեբաստացի կրթահամալիրի Արևելյան դպրոցի 4-3 դասարանը։ Այսօր ձեզ համար կընթերցեմ Մհերի դուռան մասին։ Մհերի դուռ, ագրավու քար, Խալդյան դարպասներ, Սրբազան քարաժայր Վանի, Վանի Բերդի մոտակայքում։ Ըստ ավանդության, այդտեղ փակված է աշխարհի անարդարություններից խռոված սասնա ծռեր ցյուցազներկության վերջին հերոսը, փոքր Մհերը։ Մի զրույցի համաձայն, ամեն տարի համբարձման և վարդավարի գիշերը, երբ երկինքն ու երկիրը համբուրվում են, Մհերն իր ժրեղեն ժույգով դուրս է գալիս, շրջում երկնքում և երկրում, բայց համոզվելով, որ դարգետինը չի կարող դիմանալ իր ծանր